Բարև։ Բոլորին ասի բարև։ Մի հատ ասի, ասի Հայաստան։ Հայաստան։ Մի հատ էլ։ Հայաստան։ Ապրես։ Բայց նայեք, միշտ ճակատագիրս այնպիսին ա, որ ուր գնում եմ, պիտի ինչ-որ բան շտկեմ։ Հիմա միկրոֆոններն են։ Ոնց ա լսվում։ Ստացվեց, չէ՞, շտկելը։ Ուրեմն ավելի մեծ շտկումն էլ ա լինելու ճիշտ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր ես ստեղ խոսում եմ ոչ միայն որպես Հայաստան Դաշինքի առաջնորդ, այլ նաև որպես այս համայնքի բնակիչ։ Եվ համայնքի բնակիչ լինելով, հիմա սկզբից կսկսեմ որպես համայնքի բնակիչ, բայց իմ մոտ այսպիսի հարց է առաջացել այս վերջի տարածված դիսկուրսի պատճառով։ Երբ սկսվեց հատկապես պայքարը Արարատ լեռան դեմ, միանգամից մտածեցի, իսկ Մալաթիա Սեբաստիա անունը տարածքային պահանջ չի Թուրքիայի նկատմամբ, արդյոք մնալու է այդ անունը, թե փոխվելու է։ Այդ հարցի պատասխանը մինչ այսօր ես չունեմ։ Միգուցե նաև Մալաթիա Սեբաստիա համայնքը կոնֆլիկտային համայնք է, ինչպես ասում է Փաշինյանը Թուրքիայի համար։ Հիմա ի՞նչ անենք։ Քոչենք ստեղից, թե քոչացնենք ինչ-որ մեկին։ Այս հարցը ոնց է լուծվելու, դուք պետք է ասեք։ Մարդ, ով ուզում է այս ամենը փոխել, Հայաստանում տեղ չպետք է ունենա։ Սիրելի ժողովուրդ, այսօր ամբողջ Հայաստանը սրտիկների մեջ է։ Ուր գնում ես, ուր նայում ես, սրտիկների մեջ է։ Որ մի քիչ էլ շարունակվի, կարող է պոչկի, չգիտեմ, բանման տարբեր սիմվոլների կամ մարմնի մասի հետ առնչվենք։ Բայց ենթադրում եմ, նաև դա հայտարարվում է, որ այս ամենը նշանակում է, որ իշխանությունը իբրև ձեզ սիրում է։ Սա է, չէ՞, մեսիջը։ Սա է, որ սիրում է երկիրը, սիրում է ժողովրդին։ Փորձենք հասկանալ, նորմալ մարդը ինչի նկատի ունի այս երկու ասացության տակ, ինչ է նշանակում սիրել երկիրը և ինչ է նշանակում սիրել ժողովրդին։ Ենթադրում եմ, որ երկիրը սիրել նշանակում է ամուր պահել երկրի դարպասները։ Ամուր են պահել։ Ոչ։ Ուրեմն չեն սիրում։ Ինչ է նշանակում սիրել ժողովրդին։ Երևի առաջի հերթին ապահովել ժողովրդի անվտանգությունը։ Ինչ են արել։ Հրահրել են պատերազմ, պարտվել են այդ պատերազմում, տվել են ավելի քան 5000 զոհ, 12000 վիրավոր և տարածքային կորուստներ։ Սա է ձեր սերը։ Հիմա համաձայնում եք, որ մի քիչ տարօրինակ սեր է։ Չէ՞։ Իսկապես տարօրինակ սեր է։ Կան մարդակեր ցեղեր, որոնք եւս սիրում են մարդկանց, բայց այլ նպատակների համար։ Ավելի շատ սիրում են մարդկանց մարմինների տարբեր մասերը, մեկը շատ, մեկը քիչ։ Մենք մարդակերի սերի կարիք չունենք։ Այդ սերը ուղղիր մեկ այլ ուղղությամբ։ Այդ սերով քո սերդ ուղղի դեպի Ադրբեջան։ Գիտեք, մի փոքր սենց պատմական մի, սենց հետ գնամ պատմության մեջ, իմ էս պաշտոնը շատ տարբեր մարդկանց հետ եմ շփվել բարձր սենց պաշտոններում, մեկ շատ հայտնի դիվանագետ ինձ պատմեց մի փոքր պատմություն, երևի 60-70 տարի առաջ եվրոպական երկրի մեկի դիվանագետին Աֆրիկայում ուղղակի կերել են։ Այնց տուրիստի պես շարժվել է Աֆրիկայում, գնացել է ինչ-որ մինտեղ, երկրին էր ծանոթանում, այնց թմբլիկ էր մի քիչ, տեսքը լավ, բռնին կերան։ Մեծ սկանդալ էր եւ այդ երկիրը նոտաներով, բանով, էս ինչ եղավ, ինչ եք արել եւ այլ եւ այլ, հիմա այդ աֆրիկացի այդ երկրի ղեկավարը խեղճը ասում է, ինչ անեք, հիմա կերել են։ Մենք էլ ձեր երկրում դեսպան ունենք, դուք էլ իրեն կերեք։ Այսպիսի մարդասիրություն մեզ պետք չի։ Գնացեք գրողի ծոցը այդ մարդասիրությամբ։ Ինչ ես անում, եթե մեկին իսկապես սիրում ես։ Անում ես ամեն ինչ այդ մարդուն վտանգի տակ չդնելու համար։ Պատրաստ ես դու քեզ զոհաբերել, բայց փրկել այդ մարդուն, մարդուն, ում սիրում ես, ծնողը, զավակին, ամուսինը, կնոջ, ընկերը, ընկերոջ։ Սա է մեր կոդը, սա է մեր ժողովրդի կոդը։ Եվ այսպես պետք է ապրենք։ Համաձայն եք։ Հիմա մի քանի Այստեղ արդեն Քրիստինեն հնչեցրեց, որ Երևանը Հայաստանի սիրտն է։ Համամիտ եմ, բառի բուն իմաստով, որովհետև այդ սիրտն է մղում արյունը ամբողջ մարմնով, տնտեսական հզորությունը այստեղ է, բայց այս սիրտը խնդիրներ ունի, առիթմիա ունի, որովհետև բուժելու փոխարեն հակառակը, ավելի են վատթարացնում։ Մեզ պետք է առողջ Երևան, զարգացող Երևան։ Ով պետք է դա անի։ Այսօրվա իշխանությունը չեն կարա։ 8 տարվա ընթացքում ավելացնելով պարտքը 8 միլիարդ դոլարով չանել ոչինչ մայրաքաղաքում, դա անհարգալից վերաբերմունք է, դա արհամարանք է։ Մենք սա շտկելու ենք։ Երևանը իսկապես երևանցիների համար դառնում է պրոբլեմային։ Մենք չենք կարող մեր կյանքի մի մասը անցկացնել խցանումներում։ Իսկ պրոբլեմները աճում են։ Ես ուղղակի հիշեցնեմ, 2000 թվականների սկզբից նկատել ենք, որ խնդիր է առաջանում խցանումների եւ կանխարգելիչ քայլեր ենք ձեռնարկել։ Այն ինչ որ տեսնում եք քաղաքում, ամբողջը կառուցված է այդ տարիների ընթացքում եւ այն ժամանակ հարցը լուծեցինք, բայց կյանքը զարգանում է եւ պետք էր շարունակել։ Չեն անում, չեն կանխատեսում, չեն գուշակում, չեն մտածում, թե ինչ է լինելու 2 օր հետո։ Եվ դրանից տուժում է երկիրը, բոլոր հարցերում ի դեպ, ոչ միայն Երևանի վերաբերյալ, անվտանգության հարցերում, արտաքին քաղաքականության հարցերում։ Պատրաստ են փչացնել հարաբերությունները բոլորի հետ, չմտածելով, թե ինչ հետևանք է դա ունենալու մեր ժողովրդի համար։ Ժողովուրդ ջան, ես մի բան ձեզ հիշեցնեմ, ինձ կնքել է Պարգև Սրբազանը Գանձասարում եւ կնքելուց հետո եկեղեցուց դուրս ենք եկել, Լևոնը այստեղ է, այնպիսի մի ծիածան էր, մեկ ձևի, բայց այս ձևի ծիածան չէր, կլոր էր։ Սա նշան է։ Սա նշան է եւ Նշանակում է, որ մենք ինչ ենք անելու հունիսի 7-ին։ Քվեարկելու ենք։ Ես մի քանի թեմայի շուրջ ուզում էի եւս անդրադառնալ, բայց իմ գործընկերները արդեն դրա մասին խոսացին։ Ուղղակի շատ կարճ։ Այդ հիմար օրենքը գույքհարկի մասին փոխելու ենք։ Համաներում է լինելու այս բոլոր տուգանքներին, այդ բոլոր հիմարություններին, որ մեր ժողովրդին սարքել են ուղղակի պատկերում խրված մի ժողովուրդ։ Էլ վառորդական, էլ չգիտեմ ինչ, իսկապես տուգանքի մատերիալ են դարձրել։ Եթե համեմատեք տուգանքների ծավալը իմ ժամանակների հետ, համեմատության եզրեր չկան, հարյուրապատիկ անգամ աճել է ամեն ինչ, ոնց որ ընկել են մեր ժողովրդի հետևից։ Բայց մեկ հարց, որի վրա մի փոքր պետք է կանգ առնեմ։ Շատ են խոսում պարգևավճարների մասին, չէ՞։ Եւ այն անհավասարությանը, որը ցուցաբերվում է քաղծառայողի համար եւ քաղաքական պաշտոնների համար, նախարարների եւ իրենց տեղակալների համար։ Փողի մեծ մասը գնում է այդտեղ, բայց հիմա ես ուրիշ բանի մասին կցանկանայի խոսալ։ Եթե ունեք այդ հնարավորությունը, եթե կա փող բյուջեում, ինչի եք այդ փողը հասցնում պետական ծառայողին պարգևավճարի ձևով, բարձրացրեք աշխատավարձը, որ չստացվի, որ դու լավություն ես անում, վերջը դա պետության փողն է, դա բյուջեի փողն է, հարկատուների գումարներն են։ Իսկ գիտեք ինչի են այդպես անում։ Ամեն ամիս ոնց որ իրենց ձմեռ պապու տեղ է դրել։ Տալիս եմ այդ փողը, ուզում եմ չեմ տալիս։ Եվ ժամանակ, եթե իմ ասածս անես, եթե գաս հանրահավաքի, օրինակ ԿՊ-ի, ոստիկանին, եթե ընդդիմադիրին բռնես, ասֆալտին փռես, գլուխը պատով տաս, ոնց ասում, չէ, այս բաներ։ Մենք ասում ենք հետևյալը եւ մեր մոտեցումը. բարձրացրու աշխատավարձը, որ պետական ծառայողը, նույն ոստիկանը օրենքի ուժով ստանա աշխատավարձ, այլ ոչ թե վարչապետի ցանկությամբ, որը պետք է ջոկի ում տալ, ում չտալ եւ ինչի դիմաց այդ աշխատավարձը տալ։ Սա վերացնել ենք։ Գիտեք, մեկ-մեկ չեմ ուզում խորանալ շատ-շատ հարցերի մեջ, բայց մեկ-մեկ իմ մոտ տպավորություն է ստեղծում, որ այս իշխանությանը մեր ժողովուրդը ինչ որտեղ խանգարում է։ Եթե հնարավոր լիներ առանց ժողովրդի կառավարել, պարգևավճարներ ստանալ, հաճույքով դա կանեին այս մարդիկ։ Ուրեմն ինչ պիտի անենք մենք։ Այս չարիքից պետք է ազատվենք եւ ազատման մեխանիզմը կա, օրը կա, հունիսի 7։ Ինչ ենք անելու հունիսի 7-ին։ 17, հունիսի 7, համար 17։ Միասին կարող ենք, միասին, միասին։ Շնորհակալություն, ապրեք։